Ցանկանում եք վաճառել ձեր ավտոմեքենան 21 TV-ին, առաջարկում է լավագույն փորձված տարբերակը։ Երաժշտական խաչմերուկ Սուրեն Պահլևանյանի հետ, պրոֆեսիոնալ նկարահանումներ, ավտոմեքենայի վերաբերյալ մանրամասն տեղեկություններ ու այս ամենը։ Մեր եթերում շաբաթը 7 օր, օրը 3 անգամ։ Երաժշտական խաչմերուկ, ձեզ անհրաժեշտ է զանգահարել 044 50 59 50, գալ նկարահանման հրապարակ և համարեք ձեր ավտոմեքենան վաճառված է։